Ասենք հոգի։ Իրանց պատճառով ընկեր Սոնան տրամվայ ա ստացել։ Տրամվայ չէ, տրավմա։ Որովհետև Սոնան հիմա հիվանդանոցում պառկած կյանքի ու մահվան կռիվ ա տալիս, մենք երկու ժամ ա չենք կարող էդ կապի դուրս գանք, ստենդափ ես տռացնում։ Հա ես եմ, հա, մեղավոր, ես եմ մեղավոր, որ ընկել եմ։ Բա ես եմ մեղավոր, որ ընկել ես։ Հա դու ես մեղավոր։ Կներեք, օքեյ, ասան, քուր, սենյորիտա Դանզա։ Սոն ջան, մի հատ ստեղ լինեիր, սաղես ասեիր, հələ ռադներդ քաշեք ստեղից։ Ստոպ, կամաց քշի։ Սաղ լավ ա լինելու, Սոն ջան, չմտածես։ Արա, դե տես կապիկ բաներ մի արա, էլի արա։ Ռոզին մտածում է, որ դիտմամբ ա արած։ Ջենին էլ ա մտածում, որ դիտմամբ ա արված։ Ռոզին ու Ջենին մտածում են, որ դիտմամբ ա արած։ Պարասրահի հատակին դու ես ինչ-որ բան քսել։ Գրիկ, հանգստացի, լսում ես, ամեն բան լավ ա լինելու։ Պինդ մնա, Գրիկ։ Ջենը։ Ասում էին, դուք եք ինչ-որ հատուկ բան եք լցրել գետնին, որ ընկեր Սոնան ընկնի ոտքը վնասի։ Մենք գժվել են լրիվ։ Երկարացնում ես արդեն։ Արի ասենք հոգի։ Արա, ես քեզ չեմ ասել իմ տարածքում քեզ չտեսնեմ։ Էս ինչ պանիխիդա ես կազմակերպել։ Այս գեղեցիկ ծաղկեփունջը ձեզ։ Ինձ։ Մի հետ ասա դու հոգի։ Մեր հետ ասա դու հոգի։ Հետ եք ընկնում, արագացրեք։ Ասա հոգի։